Արևմտյան Հայաստանի պետական հեռուստակայաններու հերթական թողարկումն է փարացեցի։ Մտավոր սեփականություն քենիտիկական ռեսուրսները Արևմտյան Հայաստանը Լիդիա Մարկոսյան։ Հայակվեն հանցագործության մասին դիմում կներկայացնեն հետախազություն Սամանազատ Մամերապետյան։ Արևելյան Հայաստանի Վնգաստանի պաշտպանության նախարարությունների միջև տեղի ունեցած առաջին պաշտպանական խորհրդակցությունները։ Սեբաստիո մեջ վաճարքի համված հայկական եկեղեցին գցանկնան քննել հայտնի աստղեր։ Խարպերտին մեջ հայերեն քրության փարված 5 դարվա տապանակ հայը գտնված։ Փակում նահատակ ոչացուցած է Փերձորին սուրբ համբարձման եկեղեցին։ 13-14 մեջ Նևի մեջ տեղի է ունեցած ՄԱԿ-ի մտավոր սեփականության համաշխարհային կազմակերպության կազմակերպած մտավոր սեփականության քենիտիկական ռեսուրսներու ավանդական գիտելիքներու և հանրահայտության մասին միջկառավարական կոմիտեներու դիվանագիտական կոնֆերանսը։ Արևմտյան Հայաստանի պատվիրակությունն ու բես մասնակցած է կոնֆերանսին։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Լիդիա Մարկոսյան ճեպազրույցին ժամանակ նշեց, որ Արևմտյան Հայաստանի արտոնագրով ներկայությունը բավականին կարևոր է, քանի որ Արևմտյան Հայաստանի հայերը ֆիզիկական բնիկ ժողովուրդ են և ավելի քան 10,000 տարի կապրեն նախնիներու հողին վրա, և իսկապես պատասխանատվություն ունեն արդյունավետ պաշտպանության համար։ Ան նշած է, որ Արևմտյան Հայաստանի պատվիրակությունը կաշխատի նախագծերի վերջնական տեսքի բերելու և Արևմտյան Հայաստանի հարուստ ժառանգությունը պաշտպանելու ուղղությամբ։ Նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյան ճեպազրույցը կրնական ամբողջությամբ դիտել վերստամնյա TV-ի YouTube-յան էջին վրա։ Հայակվե նախաձեռնությունն այսօր դիմում ներկայացուց գլխավոր դատախազություն պահանջելով քրեական գործառույցի լասանգոչված սահմանազատման և սահմանագծման գործընթացին վերաբերյալ։ Նախաձեռնության ղեկավար Ավետիք Չալապյան լրագրողներին նշեց, որ Դավուշի մարզի մեջ այսօր տեղի ունեցող գործընթացը օրենքեն դուրս է։ Ըստ դիմումի հեղինակներու փոխվարչապետ Մհեր Գրիգորյան քերացած է լիազորությունները։ Այսօր մենք հանցագործության մասին կհաղորդենք բերիլ հենց բուն սահմանազատման գործընթացին վերաբերյալ։ Այս գործընթացը, որը տեղի ունենա երկու կողմերու հանձնաժողովներու հայտարարության հիմնավորը օրենքին դուրս կգտնվի, քանի որ մեր ներպետական գործընթացները գնահատեցվին, որ Հայաստանի Հանրապետության սահմանը կառնավորվի միայն միջազգային պայմանագրերու հիման վրա։ Հատվածի նշանակությունը կնկարտել վերցնյա TV-ին գայքը։ 14 մայիս Արևելյան Հայաստանի պաշտպանության նախարարության վարչական համալիրի մեջ տեղի ունեցած Հայաստանի և Հնդկաստանի պաշտպանության նախարարությունների միջև առաջին պաշտպանական խորհրդակցությունները Արևելյան Հայաստանի պաշտպանության նախարարության պաշտպանական քաղաքականության միջազգային համագործակցության վարչության պետ Լևոն Այվազյանի և Հնդկաստանի պաշտպանության նախարարության միջազգային համագործակցության հարցերով Միացյալ Քաղաքաշրջանի Վիշևշնեգի նախագահությամբ։ Կայդնա պաշտպանության նախարարության մամուլին ծառայությունը խորհրդակցությունների մասնակցած է նաև Արևելյան Հայաստանի մեջ Հնդկաստանի արդակակեբլի ազորդ է սպանիլ կաշի Սահասինհան ռազմական գծորդ բրիկադի գեներալ Նավին Նինջահավան։ Խորհրդակցությունների ընթացքը քննարկված են պաշտպանության ոլորտի մեջ Արևելյան Հայաստան-Հնդկաստան համագործակցության ընթացքն ու զարգացման հեռանկարները, միարար ռազմատեխնիկական ազնագազմի ռազմական գրթության մարտավարական պատրաստության փորձի փոխանակման և այլ բնագավառներու մեջ։ Քննարկված է նաև դատաշրջանային անվտանգության լրջվող հարցը։ Լևոն Այվազյան ներկայացած է Արևելյան Հայաստանի զինված ուժերի մեջ ընթացող բարեփոխումները։ Խորհրդակցություններով ավարտին ստորագրված խորհրդակցություններու արդյունքներով վերաբերյալ արձանագրություն, որը նախատեսված, ստեղծված և հաստատված են երկու պաշտպանական համագործակցության հարցերով համատեղ աշխատանքային խումբ Արևելյան Հայաստանի և Հնդկաստանի պաշտպանության նախարարությունների միջև 2024-2025 թվականներու համագործակցության պլանով կնշվի հաղորդակցության մեջ։ Սեբաստիո Հաֆիկավարի մեջ վաճարքի է հանված Սուրբ Կարապետ կամ Սուրբ Աստվածածին անուններով հայտնի հայկական եկեղեցին։ Ենթադրաբար 19-րդ հարին կառուցված այդ եկեղեցին կվաճարվի 16 միլիոն թուրքական լիրայով։ Քանի որ այն հանված է աջուրթի բազմաթիվ ցանկացողներին, հայտնված ադրու մասին կհայտնի թուրքական Իլհաս լրացվական գործակալությունը։ Աղբյուրի համաձայն հայկական եկեղեցին քնել ցանկացողների մեջ կա նաև հայտնի աստղեր, Սեբաստիո Հաֆիկավարի Գյորդուն գյուղին մեջ գտնվող Սուրբ Կարապետ կամ Սուրբ Աստվածածին հայկական եկեղեցին, որի թուրքական անվանումը Թույս Հիսար է, ներկայիս կպատկանի ուրեմն Հաթիջի հաքայի ֆոնալ աջուրդի միջոցով կառուցած հանած է վաճարքի։ Վաճարքի հարցերը զբաղող Աբդուլ Վահաբի ՀԴԴԶ թուրքական լրատվական գործակալության թղթակիցին հայտնած է, որ եկեղեցին քնել ցանկացողների շարք կան թե Թուրքիայի մեջ բնակվող և թե ազասահմանցի քնորդներ։ Ուշագրել է, որ եկեղեցին քնել ցանկացողների մեջ կա նաև հայտնի աստղեր, որոնց անունները չեն հրապարակված։ ՀԴԴԶ մասնավորապես նշած է, որ եկեղեցին աջուրդի անել են երբ չափազանց մեծ պահանջարկ է հայտ եկած, այն նաև հաղորդած է, որ եկեղեցին վերականգնման կարիք ունի, քանի որ երկար տարիներ տեղի գյուղացիներու կողմեն օգտագործած է տարբեր նպատակներով։ Ուշագրավ է, որ
ծրագրի վաճառքի գործակ իրականացնել խիստ քաղաքացիական պայմաններում եւ նոտարի ներգրավությամբ, թե մոտավոր քինը սահմանված 16 միլիոն թուրքական լիրան, այնուամենայնիվ կնախատեսվի հաջորդի ժամանակ նախնական քին սահմանել 5 միլիոն։ Վաճառքը զբաղող անշարժ գործակալը նաեւ շեշտած է, որ կցանկանային գեղեցնի այնպիսի մեկին վաճառելով են կարողանա վերանորոգել եւ հնարավորություն պարգևել որպես պաշտամունքին վայր վերաբացելու։ Արևմտյան Հայաստանի Խարբերդ քաղաքի մեջ իրականացված փորման աշխատանքներու արդյունքը գտնված է 165 դարավահնության հայերեն փորագրված քար։ Ինչպես հաղորդել է Ագոստ Պարբերականի գետ ենթադրվի, որ հայտնաբերված տապանակ քար է, 1851 թվականով փորագրված քարը հայտնաբերված է Ադրասկի մեջ գտնվող Եգեգեցին մեջ վերանորոգման շրջանակները իրականացված փորման աշխատանքներու ատեն։ Արվեստի պատմության մասնագետ Էլմոն Հաչեր համոզմունք է հայտնացրել, որ Ադրասկին մեջ մեծ հավանականություն կա գտնելու նմանակ այլ քարեր եւս։ Քարն ուսումնասիրել են ետ տեղափոխված է Լազխի թանգարան։ Օրերս մեր գործընկեր հայկական ճարտարապետությունը ուսումնասիրող հիմնադրամի կողմեն դարձվեցավ Ադրբեջանի մշակութային վանդալիզմի մասին հերթական դեպքը, որը փաստվեցավ նաև ադրբեջանական Telegram-ան ալիքներով, ասած անգամ Ադրբեջանի կողմն հիմնատակ ավերված է Փերձորի Սուրբ Համբարձման եկեղեցին, որը կառուցման ավարտած էր 1958 թվականից, գմբեթի խաչոցված է նույն դարվա 31 մայիս։ Եկեղեցու ճարտարապետներ Հրաչյա Գասպարյանի շնորհարությունը ղեկավարած է Գեորգի Արաքելյանը, եկեղեցինքի արվեստական հարդարանքի հեղինակներն են անվանի քանդակագործ Արդաշես Սովսեփյան, նկարիչ Կարո Մկրտչյան, փայտագործ Վարպետ Վանո Թադոյան։ Փերձորի Սուրբ Համբարձման եկեղեցին հաստված վնասը համաձայն զինված հակամարտություններու ատեմ մշակութային արժեքների պաշտպանության մասին Հայկայի 1954 թվական կոնվենցիայի 4-րդ հոդվածի եւ լրացուցիչ 1999 թվական ընդունված երկրորդ ազնագրության 15-րդ հոդվածի ագետի լուրջ խախտում է, որը որպես ռազմական հանցագործություն կրնահայտապնդվել միջազգային թատրաններու մեջ։ Հոդվածի նշանակությունը կրնակարդարվեց Նյատիվի ինգայքը։ Այսօրվան համար այսքան, լրիվ ավարտին կունգնդրինք իմ երգիր իմ Հայաստանից երգը։ Մացեք բարյավ։ Հայրական իմ տունն անգին է ոչ թե թանկ, ես ունեմ սրտում պահած մի երազանք, որ որդիս այդ տան պատերը ձեռքերով իր ամրացնի, օջախը պապականի շենացնի։ Հայրենիքը իմ անգին է ոչ թե թանկ, չեն զիջի ոչ մի մատուր ու ոչ մի վանք, հայ հողին չի պակասի ոչ հորովել ու ոչ գութան, ծաղկելու ես դու նորից իմ Հայաստան շողա։